Գիտես որ դենք հիմա։ Ռիոյում մենք Բրազիլիայում ենք հիմա։ Ուժեղ Բրազիլիա է։ Արի լողանանք ես պլաժումը։ Ես եմ ես արդեն։ Ա, ես ես լա ելնայի։ Լավի դա չէ։ Լավն է։ Լավը պրիզնայս, ես ուզում եք ես շպրտեի։ Բարև բոլորին, այսօր մենք խաղանք տանկի օնլայն։ Կանի, հա, տենում ես էդ։ Էդ դու ինչ անգար մի անգամից գմթացիր։ Ա, գոլդ ենք ծեր ազգին։ Որավում եք դոր չունդան։ Արա, էդի եթե բրնես քեզի հազար բան ատալու, արա կարտի մեջ նայի սենձևի բան ալնելու, կրիստալ ալ նշան ալնելու, արիստե որդե ես տոչկը բրեն ետ։ Ուշացար, եթե էդի պեկալ ենք արա հազար կրիստալ կաշկատենք, ուր ես։ Հալա տենում ես ես աստղը, կնա շիվտ կսխմը, շիվտ սխմի, արագ, արագ։ Սյո, դու էտ երկուսին զլամացայր, տես իրանք չեն շարժում։ Ռազմիկ, ես երկրորդ տեղն եմ, դու երկրորդ վերջից։ Այնց եմ, ես ավշի չիկտ են տեղերը, հարիս տարա։ Եէ, բարև ձեզ, եէ։ Հալա վիտի արա, կոմոտ պրծավ խաղը։ Ես ագնիմյոտը կրակա, ոպշմ, պսսնում։ Բայց ինքը վատի չէ, ես գրոմկա այսին։ Այդ գրոմը ավշմ մոշնի է, էլի, բայց այդի պտի զգուշն ես, եթե տանգը մոտի կլնի, կարողա քեզ է ուրոմ տա։ Կարաս առնես, հել առնի։ Հել առնի, պրծնք միա։ Ուր ե բան եմ ես։ Հետ է միատ նայի։ Հել է ինձի կրակի ռազույի։ Հա չեմ ու զվասնի։ Հետ է մտեմ, արա միատ կրակի ինձի։ Ինչ եմ արա։ Պրոստը։ Արա կրակի միատ ասում է։ Ախ ես միտա պես չուն է դրա։ Կրակի ինձի ասում է։ Նու։ Ասում կրակ եշի բար։ Հեմ այը նայ ոնց եմ բեկալում եսի։ Պարկուրա պրոստ։ Բրաս ոնց է որտեղ ինիս։ Տապ սխմի։ Կայնի լարա։ Դու եթե ինչ են overdrive-ը օգտագործի են, որ shift ես սխմում։ Բրաս ես ինչ կարող կայն։ Արա առաջի տեղն ես։ Վայ արա։ Արի եսի ու կրակում այնձ ինչ չեմ ու տենում որ ես հա։ Հես այս թպերի մոտա, նա ես կրակում եմ։ Թպերի մեջը։ Հա տեց ամարդում նա, թպերը ծարեք է։ Արա գազավատ ես անում։ Ո, տենում ես ես սրան, կյանքա է դիք ես տալի, տենում ես զապրավկա է անում։ Արա շիվ սխմի, շիվ սխմի։ Գիտես որ դենք հիմա։ Ռիոյում ենք, Բրազիլիայում ենք հիմա։ Ուժեղ Բրազիլիա է։ Արի լողանանք ես պլաժումը։ Ես եմ ես արդեն։ Արիստե, լավ վիդա աստե։ Ես բանա։ Ստեղ ռասխադիցեն է անում բանա։ Ուղ ոկերա ու բանա ինդիտել է։ Ա, ես ես լա ելնայի։ Լավ վիդա չէ։ Լավն էր։ Լավը պրիզնայս, ես ուզում եի քեզի շպրտեի։ Հենց օպիտը ստանաս, հետում ենք գարաժ։ Ատ պրազնում։ Սպասի, սպասի, կամանց։ Դավայ։ Ստոպ, ստոպ։ Սյո, հիմա մենք մոշնի տանգ ենք։ Չես ընգը, դի պայց։ Անա։ Անա։ Նայ, հիմա մենք նայ, ես կես կյանք եմ, տալու ես զենքով, հես եմ ես, արա։ Ես ինչ պսը գնել եմ սաղին։ Գնա, գնա, ես զենքով մենք սաղ սաղին չիրս բիդրու ենք ծում։ Կայնի, կայնի, արա ուր ես հետում, ես եմ վրաչը, ուր ես վայ։ Դավայ, Ռազմիկ, դու ծխում ես, ես բան եմ անում։
Վայա, դա։ Ուզում ես զենքը փոխի ռազմիկ։ Всё, արիստե, հիմա shift սխմի, մեզի բոնուս է տալու, սխմի։ Ահա, всё, գնացինք, գազավատ ենք անում, մենք հիմա full պրակաչենի ենք։ Լղկսրա ես սարին։ Ինչքան շատ լայք, այդքան ավելի արագ կլինի նոր վիդեոն։ Դե լավ, այսօր այսքան։ Հաջողություն։